Բարոյս ես արգելի հեռուստագետորներ, եթերում առավոտյան խոհանոցն է Արվասար ռեստորանից։ Այո, բարեկամներ, մենք այսօր հյուրընկալվել ենք Արվասար ռեստորանային համալիրում և մեր հյուրն է Սարգիս Պողոսյանը, Արվասար ռեստորանային համալիրի ավագ խոհարարը։ Սարգիս ջան, ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս ես, եղբայր։ Շատ լավ, շնորհակալություն։ Տրամադրությունը բարձր։ Այո։ Եվ այդ բարձր տրամադրությամբ ինչ ենք պատրաստելու։ Այդ բարձր տրամադրությամբ պատրաստելու ենք Արվասար սալատ։ Աղցան Արվասար։ Աղցան Արվասար, մեր ֆիրմային աղցանն է դա։ Այ եթե մեր հյուրերը գալիս են Արվասար եւ այդ աղցանը չի լինում, արդեն ինչ որ մի բան պակաս է թվում, չէ՞։ Այո, միանշանակ մենք միշտ ունենում ենք այդ աղցանը։ Լավ, ի՞նչ ես վստահելու ինձ այսօր։ Հասարանը կարելի է կտրտել։ Ո՞նց են կտրատելու։ Խոշոր։ Խոշոր։ Բայց մենք որոշել ենք, որ հազարի տերևներին դանակ չկտնի։ Մանամատ այս յաթաղանի նման դանակը տվել ես։ Ձերքով ավելի ճիշտ է։ Ձերքով։ Ես կտրատեմ կանաց սոխը։ Կտրատի, խնդրեմ։ Սարգիս ջան, դու արդեն բավականին երկար տարիներ աշխատում ես խոհարար։ Ինչ կարծիքի ես, մենք խոհարարներս առաջին հերթին ինչ պետք է, ինչ համդություն է պետք է ունենանք, որ համարվենք խոհարար։ Նախ առաջին հերթին պետք է պատրաստես ամեն ինչ համեղ։ Այո։ Որ այ համեղ, թե մի լավ բառ կա, սյով է սկսվում։ Սիրով։ Ապրես, ապրես, սիրով եւ հոգով։ Ամենակարևոր նախադրյալ, ամենակարևոր հանգամանքը բարեկամներ, խոհարարը պետք է պատրաստի սիրով, խոսի սիրով, շարժվի սիրով, քայլի սիրով, չէ՞։ Այո, միանշանակ։ Այո։ Եթե սիրում ես քո գործը, ուրեմն միանշանակ պետք է հոգի դնես դրա մեջ։ Եվ ժպտաս։ Այո։ Օրինակ ինչ պատ կլինի, որ մենք բոլորս այդ փողոցում ժպտան միմյանց, ժպտալով բարև ենք, ողջուն ենք։ Այ շատ հաճելի է։ Հիմա ավելացնում ենք ավի կրծքամիսը։ Նախորոք խաշված եւ թելթել արած։ Թելթել արած կրծքամիսը։ Իսկ խաշել ենք աղաջրի մեջ։ Այո։ Խաշել ենք աղաջրի մեջ։ Եվ Եվ ավելացնում ենք մի փոքր աղ։ Ավելացրու։ Շատ քիչ, որովհետև կրծքամիսը արդեն աղով է եփած։ Կրծքամիսը աղով է, բանջարեղենին այդքան աղ հարկավոր չէ, եւ վերջում էլ ավելացնելու ենք սոուսի մեջ կա աղ։ Լավ։ Սև պղպեղ։ Մի քիչ սև պղպեղ։ Սոյայի սոուսը նույնպես աղ։ Սոյայի սոուս։ Այո։ Խնձորի քացախ։ Այո։ Ավելացնես սոուսը։ Հատուկ սոուս, խնդրեմ։ Թթվասերի հինքի վրա պատրաստված սոուսը, բարեկամներ։ Մենք չկարողացանք մանրամասն գաղտնիքները իմանալ, բայց գոնե հինքը ասացինք թթվասերի հատուկ համզրուկ։ Այո։ Ավելացնում ենք ինչ։ Հիմա արդեն մատուցում ենք, պատրաստում ենք մատուցման։ Այո։ Նախա պատրաստում ենք մատուցվան։ Մինչ Սարգիսը կնախա պատրաստի մատուցման, բարեկամներ, ես ևս մեկ անգամ թվարկեմ բաղադրությունը, հավի կրծքամիս խաշված և մանրացված, հազարի տերևներ, հատուկ սոուս, թանձրուկ թթվասերի հինքի վրա, նտեղ ավելացված է հատուկ համումունքներ։ Սարգիսը հիմա Ռոկֆոր պանիրը հիմա կքերի, լինելու է նաև չհասունացած խաք մոշ,
Այո։ Սա թթվային միջավայրը պահպանելու համար։ Հիմա ավելացնում ենք մոշը։ Մոշը ավելացրու, խնդրեմ։ Եվ համ, եւ որպես դիզայն։ Եվ որպես տեսքի համար, եւ համային իհարկե հատկանիշները, խարմոշը շատ լավ համադրություն ունի, որևէ առողջարարեշ։ Այո, որևէ աղցանի հետ լավ համադրություն կստացվի։ Նորից նշենք, որ աղցանները մենք պատրաստում ենք հատուկ ճաշակելիքի օրգանները գրգռելու համար։ Մեր բնությունը Փառք Աստծո մեզ շնորել է տակնակ ուտեստները մատուցելիս։ Նաև տակ ուտեստներ մատուցելիս։ Շատ լավ։ Ինչ անենք, ես օգնեմ։ Ձևավորման համար… Ձևավորման համար վերցրեցինք դեղին տակ դեղը։ Ընդհանրապես մենք ճաշակելիքի օրգանների մասին ենք խոսում, բարեկամներ, բայց դրանք շատ սերտորեն կապված են մեր տեսողական օրգանների հետ, և Սարգիսը շատ ճիշտ է վարվում, որ աշխատում է նաև մեր տեսողական օրգաններին բավարարել լավ տեսքով։ Տեսքը, այո։ Դեկորատիվ այս մեր կանաչին։ Եվ այսպես աղցան արվասար պատրաստ է, բարեկամներ, տեսեք, շատ արագ, շատ մատչելի և շատ հասկանալի աղցան ստացվեց։ Սարգիս ջան, որևէ հղում կուզես մեր հեռուստատեսողներին։ Ինչ անեն, ինչպես սնվեն։ Կարելի է սնվել շատ թեթև և շատ արագ, եթե ասենք չկա ժամանակ ու պետք է սնվել։ Աղցան օգտագործել։ Ձերքիտակ ունենալ ես բոլոր բաղադրությունը։ Այո, և լավ տրամադրությունը պատրաստել, իհարկե արագ սնվել մենք չենք կարող, մենք սնվում ենք այնքան ժամանակում, ինչքան որ մեր օրգանիզմը պահանջում է։ Հարգելի հեռուստատեսողներ, թույլ տվեք ձեր անունից շնորհակալություն այդ Սարգսին, նախ հյուրընկալելու և այս գեղեցիկ աղցանը պատրաստելու համար։ Սարգիս ջան, շնորհակալ եմ, և ուզում եմ, որ դու միշտ ստեղծագործես, ուզում եմ, որ դու քո այդ ստեղծագործական միտքը միշտ շարժվի առաջ։ Կհանդիպենք հաջորդ անգամ, և միշտ հարկերած դեպքում մենք կարող ենք միասին մեր ռաղավարում պատրաստել լավ կերակրատեսակներ։ Բարեկամներ, թող աղցանը նույնպես օգնի ձեր առողջությանը, թող որ այս կերակրատեսակը ինչ-որ իր չափով նպաստի ձեր երջանիկ լինելուն։ Աղցան արվասար 1050 գրամ հավի կրծքամիս 200 գրամ մոշ 50 գրամ սոյայի սոուս 20 գրամ կանաչ սող 10 գրամ պանիր ռոկֆոր 50 գրամ քացախ 10 գրամ աղ բարի աղորժակ։